Նախքան 7-ին անցնելը, կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հայաստանը չի հասկանում Սփյուռքին, Սփյուռքն էլ չի հասկանում Հայաստանին։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է Կալիֆոռնիա Կուրիեր թերթի հրատարակիչ եւ գլխավոր խմբագիր Հարութ Սասունյանը։ Օրերս ՀՅԴ Արևմտյան Ամերիկայի հայ երիտասարդաշնությունը բողոքի ցույց է կազմակերպել Գլենդելում Հայաստանի հյուպատոսության առջև, ընդդեմ Հայաստանի իշխանության, որի ժամանակ Թուրքիա եւ Ադրբեջանի դրոշների հետ միասին այրել են նաեւ ԿՊ-ի դրոշը։ Ինչպես է սա գնահատում։ Ինչպես անել, որ Սփյուռքը Հայաստանի առաջնահերթությունները սպասարկող աջակցող դառնա, ոչ թե այսպիսի քայլեր իրականացվեն։ Նախքան Հայաստանին աջակցող քայլերի մասին խոսել, ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում կամի խաբ, որ Նիկոլ Փաշինյանի աջակիցներն են, եւ կան նրա հակառակորդներ։ Այս պայքարը շարունակվում է եւ չգիտեմ երբ վերջ կունենա։ Սա պետք է ընդունենք որպես իրողություն, անկախ նրանից, թե ով ում կողմից է։ Երկու կողմում էլ կա, կամ քննադատում են իշխանությունների, կամ գովաբանում են։ Եթե խոսենք իմ մասին, ապա ես ոչ միայն ներկա, այլ նաեւ նախկին իշխանությունների ժամանակ միշտ էլ դիրքորոշումը եղել է հետեւյալը։ Մենք որպես հայրենասեր հայեր միշտ մեր հայրենիքի կողքին ենք, մեր պետականության, մեր ժողովրդի կողքին ենք, անկախ նրանից, թե ով է նախագահը, ով կուսակցությունից է, այդ մարդուն սիրում եմ, թե չեմ սիրում։ Ես ամեն ինչ պատրաստ եմ անելու օգտակար լինելու մեր ժողովրդին։ Օրինակ, ես ամեն ամիս միլիոնավոր դոլարների դեղորայք եմ ուղարկում Հայաստան, թեև գաղտնիք չէ, որ միաժամանակ հնադատում եմ ներկայ իշխանություններին։ Հարց, դա ինձ համար որևէ պրոբլեմ չէ, ես չեմ զրկելու մեր ժողովրդին այդ դեղորայքից պարզապես, որովհետև ինչ-որ ղեկավար մարդու հետ համաձայն չեմ։ Պետք է այս երկուսն էլ իրարից անջատել։ Ամեն դեպքում, ճիշտ եք համարում ԿՊ դրոշն այրելու ակցիա։ Դա այդքան վատ չի, որքան եթե որևէ մեկը Հայաստանի դրոշն այրեր։ Կուսակցական դրոշը չպետք է համեմատել Հայաստանի դրոշի հետ։ Հայաստանի դրոշը սրբություն է բոլորիս համար։ Ինչ վերաբերվում է Գլենդելում Հայաստանի հյուպատոսարանի առջև բողոքի ակցիաներին, ապա սա առաջին անգամը չէ, որ զանազան խմբեր այդտեղ ցույց են անում, լինի հայտատ, լինի առանձին խմբեր, անհատներ։ Այս պարագայում էլ ես հարց ունեմ, որովհետև հյուպատոսությունը չի ներկայացնում Հայաստանի իշխանություններին, ներկայացնում է մեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Ես այնքան էլ համաձայն չեմ, որ Հայաստանի դեսպանության կամ հյուպատոսության առջև հայերը ցույցեր անեն, որովհետև ստացվում է, որ դու ցույց ես անում մեր հայրենիքի, մեր պետությունը։ Այդ ցույցը չպետք է անեն հայկական դիվանագիտական հաստատությունների մոտ։ Ինչ անել Հայաստան Սփյուռք կապերի ամրապնդման գործակցության առաջնահերթությունների վրա։ Սա մի հարց է, որի մասին 30 տարի խոսում ենք, բայց շատ քիչ բան ենք անում այդ ուղությամբ, որովհետև Հայաստանը չի հասկանում Սփյուռքին։ Հայաստանի իշխանություններին այսքան տարի հիմա էլ միայն հետաքրքրում է, թե որքան փող կարող են հավաքել Սփյուռքից եւ վերջ։ Իրենց չի հետաքրքրում, որ Սփյուռքը հսկայական մասնագետներ ունի, որ կարող են օգտակար լինել իրենց խորհուրդներով Հայաստանին։ Կարող են սփյուռքահայերը հարևաններ ունենալ, գործընկերներ ունենալ, որոնք թեկուզ օտար մարդիկ են, բայց նրանց կարող են համոզել գալ Հայաստանում ինչ-որ ներդրում անել։ Այդ խորհուրդները, այդ կապերը շատ արժեքավոր են, սակայն Հայաստանի իշխանությունները երբեք նման բանով չեն հետաքրքրվել։ Դրանից զատ օրինական մի լուրջ խնդիր կա։ Վարչապետ Փաշինյանը 3.5 տարի է, որ ասում է, մենք պետք է մեր օրենքները փոխենք եւ թույլ տանք, որ սփյուռքահայերը գան եւ ստանձնեն բարձր պաշտոններ։ Լրիվ համաձայն եմ այդ մտքի հետ, բայց եթե վարչապետ իսկապես նման բան ուզում է, կարող է համապատասխան օրենք նուղարկել խորհրդարան եւ մեկ օրում այդ օրենքը ընդունել։ Ես երբեք չեմ հասկացել, թե ինչ իմաստ ունի անընդհատ խոսել, ասել, որ պետք է թույլ տան, որ սփյուռքահայերը գան ու ոչ մի քայլ չանեն այդ ուղությամբ։ Կամ վարչապետը ինքն էլ իր ասածին չի ավատում, կամ էլ խոսում է, որպեսզի դրական տպավորություն թողնի, թե մտահոգես սփյուռքահայերի համար մի բան անելով։ Բայց ինչ է լինի պատճառը, դա շատ վատ է, որովհետև մենք զրկվում ենք սփյուռքի ներուժից։ Մյուս կողմից սփյուռքն էլ չի հասկանում Հայաստանին, որովհետև սփյուռքը իր ամբողջ պատմության մեջ ապրել է օտար երկրներում որպես համայն։ Իրենք պետականության գաղափարից տեղյակ չեն, հայկական պետականության մեջ չեն ապրել եւ Հայաստանին նայում են այնպես, ինչպես ասենք, ամերիկա հայերը նայում են ֆրանսիա հայ համայնքին, լիբանանա հայերը համայնքին։ Հայաստանն էլ մի համայնք է իրենց համար, բայց Հայաստանը պետություն է, դա կարևոր տարբերություն է, որը պետք է գիտակցել։ Պետք է Հայաստանի ժողովրդի մտայնությունը, Հայաստանի ժողովրդի պահանջները լավ հասկանալ։ Պետք է հետևել Հայաստանի բոլոր անցուդարձերին, փոփոխություններին։ Չի կարելի, որ սփյուռքահայերը Հայաստան գալիս եմ կամ որպես տուրիստ մնում եմ լյուքս հյուրանոցներում առանց իմանալու, թե ժողովուրդը ինչ զրկանքներով է ապրում։